la mecanismul. Շմուել Պետրոսյանի վիճակը կայուն է, նա ընդունվել է հիվանդանոց գիշերը ժամը 12-ին, emergency, իսկ ժամը 1:30-ից ընդունվել է վերակենդանացման բաժանմունք. Կատարվել են հետազոտությունները, անհրաժեշտ բոլոր կոնսուլտացիաները եւ վիճակը մենք գնահատում ենք կայուն, նա գտնվում է հսկողության տակ։ Առայժմ մենք չենք հայտնաբերել, դրա համար ինքը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում հսկողության տակ, որպեսզի մենք ոչինչ բաց չթողենք։ Իսկ նրա ինքնասկացողությունը ինչպես է։ Նորմալ, նորմալ, այո, գիտակցությունը իր միշտ եղել է դեղը։ Դիմային ծնոտային հատվածում ինչ-որ բացարձակապես ոչինչ վնասված ինքը չունի։ Արդեն քայլում է։ Չէ, մենք չենք տողում ինքը քայլի, որտեղ նա գտնում է հսկողության տակ։ Չկան կմնաս ձեզ։ Երբ որ մենք վստահ լինենք, որ իրան ոչինչ բան չի սպառնում, դեռ ինչ որ մի բան ասել շուտ է, որտեղ տրավման ինքը ստացել է գիշերը եւ գոնե մեկ օր պետք է անցնի, որպեսզի մենք կարողանանք ճիշտ կողմնորոշվել։ Մյուս հիվանդները կան, այսինքն տուժածներ կան։ Ոչ, մյուս հիվանդները հրաժարվել են եւ գնացել են տուն։ Իսկ ամենամեծ հարվածին դեն է ասել։ Ես չեմ կարող այդ բանը ասել, որտեղ կան ուրիշ տուժածներ, որոնք գնացել են ուրիշ հիվանդանոցներ։